Παραπάνω άμα κάτσι ο πίτσα, μόνο συμβολικά με ένα μαντρέλο, του φέρε να ζει ποτέ και αυτό βάσκα. Όταν έλεγε η μάσνα γεντερή μου, τι θα κάνει το διάδρομο με ποτέ βάμπτρα γεντερή κόμπι, Ուրեմն որպեսի եզրափակչությունը համարվի հավաստի եւ բարձրանալված, նաեւ անհրաժեշտ է որպեսի ապրոբացիա անցնել հայերեն լեզվի համար։ Ինչ փաստեր կան։ Նույն հարցին պետք է պատասխանեմ վերոնշված պահանջով, որ ապրոբացիա չի անցել, որովհետեւ ծրագրի մեջ նշված չէ, որ եթե լեզուն ռուսերեն չէ, ապա չկիրառվի, որտեղ հավաստի չի լինի։ Ծրագրի մեջ հստակ նշված է, որ լեզվանտանիքի լեզուները կարելի է ծրագրով վերծանել։ Առանց ապրոբացիայի որքան է կարող անդերում հավաստության աստիճանը։ Հավաստության աստիճանը մինչև 99% է։ Այսինքն անձին ճանաչել իր նշված բնութագրիչներով կարելի է։ Ամեն ինչ չէ տալիս, բայց տալիս է այն բոլոր կետերը, որը որ ծրագիրը ի վիճակի է տալ։ Այդ նշեցիք, որ հաշվի եք առել նաև փորձակնության ձեռագրաբանական, կատաձեռագրաբանական փորձակնության եզրակացումը, որտեղ որ նշված է հավանաբար բարը, հավանաբար պահպանվել ժողովի կողմից։ Ուզում եմ ասացել, եթե կրկնակի փորձակնություն նշանակվի, եթե ստացվի եզրակացություն այն մասին, որ ձեռագիրը երկտով կատարվել է ուժողի կողմից, ձեր դիմորոշումը նույնն է մնալու, թե ոչ։ Ավարտում եմ ամենի դասարանակության կոնկրետ արշիտեկտուրի ենթադրությունը այդ դեպքում հետևյալ կերպ ձևակերպեմ, դատաձեռագրաբանական փորձարկանության այլ եզրակացություն ստանալու պայմաններում ձեր հետևությունն այն մասին, որ երկտողը չի կատարվել Հայկաց Մասերյանի կողմից, կարող է փոփոխվել, թե ոչ։ Այս դեպքում ոչ, որովհետև ոչ թե մենք կատարում ենք դատա ձեռագրաբանական, այլ հոգեբանական ձեռագրաբանական։ Այստեղ նույնիսկ մեթոդների էական տարբերություն կա, նույնիսկ առկա նյութի քանակի և բովանդակության հետ կապված։ Հավանաբար մյուս փորձագետները տվել են, որովհետև նշված է շատ բարդ, նյութը սուղ է եղել իրենց համար։ Մեզ համար, եթե նույնիսկ ուժողի կողմից լինի մեկ բառ, սիմվոլիկան բավարար է, համեմատելու համար նրա տեսրելու մարդա մեկ բառի հետ կապված։ Այսինքն կանխորոշից չէ ձեր հարցը։ Կանխորոշից չէ։